Բարև ձեզ Ժորժան, դուք գտնում եք հայ խաղալ բարրաֆերիքում։ Այսօր խաղալու ենք Minecraft One Block։ Այսօր ես մենակ չեմ իմ հետ Դավիթն է։ Բարև ձեզ Ժորժան։ Ահեն ու Ժորժան, ասեմ որ սերիաներով դուրս է գալու One Block-ը։ Օլենյան։ Ու տենց էլի Ժոր, հասկացեք երևի։ Մի սպասի, մի քանդի, հենց մի հատ ռադ էլի, նախ այդ բլոկի վրից գնա, դավ, գնա։ Նախ, այս նրանք եթե կորավ, այս իմ էր վերջն։ Հոր, դավիթ էլ էլ ինչ մերնես մի հատ քիվ ինվենտրի միասնում։ Ժողատի են, որ շատ կարևոր բանա, միշտ խաղալուզ միասնում եմ, որովհետև իսկականից Մանավանդ One Block-ում եկի չի լում էլի, անում վրա։ Ես ասախրում են դիմիտար, միասնում ենք վսյո գնած։ Ես ինչ է ինչ է արդեն շոր խաղն է սկսում։ Ժորժը, եթե ուզում եք շահունակվի, դուք բաժանորդագրվում եք ալիքին ու կոմենտեմ գրում եք, հաժող, մեկ է մի բան ասեմ, որ իսումը որոշները մտե Դավիթի ալիքին մանեն եք, ալիքը Դավիթի, ասեմ, որ ինքը չի ուզում էլ վիդյոքսի, ու փոշ մանեց, դե համար էլ իր ալիքը չկա, անկապ, լսպասի, խպողը դավ, պասի լալի, արի, արի մտոս, դավ խպի, չխպես լավ, չխպես էլ, մի խպի էլ, հենց ասեմ մի, Արա, բրդի չեն գնի, այդ դամբուլ, նայ էլ ինչ եմ անում, սունդուկը տենում ես, հուսովնում, հիմա ինչ գտնում ես, լծում ես դրա մեջ, կյաս կյտը պլվոր վերսնում, Հնգար, ես կեզ ասում չիչ, հետ ես բանի առակ ընգնիս, արա որ միչ լսես շատ լավ կլին, արա միամի տեղար, արա լսի, պասի ես քորում են, արա, արա ինյան գնա, արա, արա կպի գործերի, արա ես մի առած սպասում են ես, լավ կակլան, Ժորժան կաշը գնաց, իրա համբալը, դիցան գոտ են եմ ամս աստում վերի, ասում եմ, դու ինձ երբեք չես կարակ, դեսեն ես որ, ինչ եմ կարակ, ինչ որ լսեցիր, մի ուրախա, Արե ոպսում, վիդյոյի մեջ ենք, արա անգապ քողում, որ մեզ մի արա։ Այչ մի ժոգում, որ չես կարելի։ Արա խելոք մնա։ Արա խին ես ես կան հապոտոզած ոպսում կարելի։ Խելոք մնա։ Արա վատ ես։ Չէ ոպսում։ Ժորժան շարունակում ենք արդեն։ Վիդյան ստոպ տվեց նիպա, Դավիթին ասեցի մի խպի, ուզովում ենք կացատ, արա չկցես սրան, եսի ավելի կարևոր է։ Արա ինչ ես անկա բլոքնեք ուլի։ Արա ինչ ես անում։ Արա պախնի։ Արա ուր դիտի պախնի։ Այդ հալուա իրան իրան ընգնի։ Ժորժան խնդրում եմ բաժանորդագրվեք ալիքին ու լայքերը դրեք, որ շուշուտ ավելի վիդյոներ դուրս գա, Ժորժան ուրեմ նայք իմ վիդյոյի բաները այնքան խառն է լինում մեկ մեկ տենց, ուրեմ մեկ նախ բլոգ ենք սարքում, մի հատ վերստակ ենք սարքում, սրանից մի հատ,
Prozent hingegangen. Karasun hat 10. Karasun? Ja. Haha, Karasun. Aber warte mal. Çalalım. Hele ne yapayım? Hele dur. Bas et. Hele enyen SES bekalım. Enyen tuynuzga, enyen. Bakın bunu. Şöyle. Ara ısın çekiyor. Şey kahvesi. Arayın çekiyor ki. Hala bir şey açamıyorum. Sana eşi şarkının bir blog. Kaçın. İzmet bir kalabat kılavu. Enyen poram ara gene. Kaçın. Lava. Aha yok. Davay. Ay du ahbap siz vatan gavuz kalın ya. Üder mi besin? Հոգերին կարանք բազմասն ենք, երկու ատ մի խոզից ունենք, թե տարբեր են, անեն մեկը կծվավ, միդյան որ միացել էի դու է, հավ, թույն, մի հավելա կով ընգնում ու թույն ալում, Սովորական կով, կով եմ ուզում կով ատալի, բայց իսկ արմի։ Արմի չեղ կի տարաշք մեզ ասին։ Արի տամ, վեկալ, կցել եմ։ Սորջ են գիտեն, որ շատ ապուշ ավար եմ անում, որ կերկով է սականդում, բայց դե հիմա է տարը։ Ելի հավ, ըհն երկու հատ հավիկ ունենք, դավայ մի հատ է, այդ անտեր, այդ անտեր կովն ինչ հավ, որ չի ես տարի, սարյա, հրատ էլ եք, չում գնեք ես սակը, առա մի հատ կովի եղացն, ինչ հալա, առա ով այսի անա հատ էլի վեր, թույնա, հիմա մի հատ նախ, ստեղց մի կշ բլոգ ենք վեկալում, ինչը որ նա, բլոգ ենք վեկալում, մի հատ տապոր ենք սարկում, երկու հատ կարում իչ բով կարում, հետո, նախ, մի հատ մի երկու հատ պետ ենք սենց վեկալում, մի հատ կերկա մի հատ է այս ռենց, ու այս կանալը որ, Արա թոտ հոտ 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 ու ես կրում եկ է ես մուկան ես պան արը վոպշում դե գնակցի սունդուկ ինչ ես անում ես կնում գնակ դա եկել էի փորում ծեղ անում ծեղ իշկանում անվեկալ կցել է ինձ է գալի որ սատ ես կցել Հայ, այսքան է։ Հայ, ես եմ դա։ Հելացի է։ Հելացակոպոզեմ։ Դամարակ ես ասում եմ տնց բաներով լուր գորդերավ մեզ բա։ Երբ կոպոզացում։ Վարը մը գալի մտ նայն է, նայն։ Սը գալվա նոր սխանգայի դեպտեմ ես։ Սկերկովա հեշտ կանդվում Շորջան, խնդրում եմ բաժանորդագրվեք ալիքին, հասնենք 30 բաժանորդ, արդենք 24 ենք,
որ շատ-շատ շնորհակալ եմ, որ մի ամսվա ընթացքում ես կարողացա այդքան հավաքեմ, որ շատ լավ է դա։ Ուզում եմ մինչև նոր տարի հասնենք 100 բաժան, նոր ջող։ Եթե հասանք, ես էլի եմ, արա դե գնա էլի, էլի եմ ասում, լիքը խաղարկություններ կլինի, համ էլ ես ավելի ակտիվ կլինեմ, օրինակ օրը 3 հատ վիդեո կգցեմ, ոչ թե 2։ Ես որոշել եմ, որ ամեն օր 3 Vanblock-ի սերիա կգցեմ։ Ու ես գիտեմ, որ բոլորին շատ-շատ-շատ է դուր գալի Vanblock-ը, դրա համար ասեմ, ձեր ջանջոգում եք, դրա համար շատ ասում, բան ասում։ Արա դերատ, ես մի երկու անգամ անցել եմ Vanblock-ը, համ ինձ է դուր գալի, համ արա ընդհանրապես գիտեմ, որ շատ մարդիկ են նայում։ Հլը մի րոպե, չինից եմ իր անցա, ես ցնենք սյատեղ, հիմա տենենք կարում ենք ես կողում դա, մետ այսրեն կորմից, մետ ես էլ, ուրա ձակը ձեր, չեմ ասկանը, այս ալա պունը, կարգում եմ հատը կորմից անենք, Հլենյան առը դեվայի, այդ կորմից չեմ լում, հալա միշ որ Դավ դու ալ նայ քեզ ինչ եմ ասում, արի հելը նայ, քեզի նա ինչ էր եմ տալի, դու փորում ես, ես է սրանց համար տեղ եմ սարկում, նայ, հենա գցում եմ, գցեցի եմ, ես է վեկալ, ես է վեկալ, հիմա ես սրանց համար տեղ եմ սարկում, դու բան էր ալ, Չող իշկան կարանք սարքինք, որտև ձևի մեզի ես բլոքները պետք են։ Որը մնով, ես դուբի ծենց ոչխար։ Ոչխարը դու ես։ Դևիլ ոչխար ծնվեց։ Այդ իլավա։ Վազան փոխենք, ժող շատ լավ կլնի։ Ինչ կամ է չէ։ Ջուր, լիքը, հաց։ Ջուր, լիքը հաց, ըհը։ Միատը գերկա պետից։ Լավա, իսկ ասեի թունը։ Ժող դե քանի որ տարբեր գույներ եմ, իկչ սիրուն անենք, գոնե տնց էվեկտ ունենել, անկապ սնց չարենք, այթա։ Ժող գրեք դուք ուզում եք շառունակույի Vanblock-ը, թե չէ, իհարկե շիտ հում որ չեք ուզենա, բայց նապսոքի ասեմ, եկ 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 եկ, ու ես իս, ժորդեն ինչով էին կանչում այդ բաներին, լեկ եկ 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 եկ, եկ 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 եկ, եկ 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 եկ, եկ եկ, Շավես հավի ես մորդ ունայի։ Արա չան ես։ Սզվեց ես։ Ինձ էլ էր զզվուսնում, բայց ես չեմ մորդ։ Արի, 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 ոյ ես իս, արի։ Ապա։ Արի, ապա։ Սյո, ստեղ չեք կարա դուրս գանք։ Հաջող ձեզ։ Արա ժողը չէ, Դավիթ, չթող ես անցնել այդ բանից։ Եթե անցել է, Հլենը, Հլենը անցեմ։ Նման, եթե սի համբալ ես ինգել է, չվար։ Բայս հավերին ինչ ուղին կանչում, առաջ չէ միշում։ Արեց դեպի խես ենյան բաց ես, դե ժող, լիշկան պետուն ես կծի, սկունդուկը կծի վեկալը մլը։ Որո, որ աստել ավոն ես կա։ Ստերջի մեզի տուն սարքել միատ ես կանի ասինց։ Ուրեմ, սաղ բլոք ենք վեկալում նախ։ Իստում ալը շատ քիչ ունենք ժող, պեծ նոր մանանիք, ես էրկու բլոք, այ, էրկու բլոք, հա, լավ կարում,
Bunun sonundaki meciş galiba. Hiç kazmaz. Yeter sunduk ona. Çartat. O çartala seli. Si. Ama es kanun. Sunduk. Çıkıyor. Bu çay da yasa neydi kalsız. Abi ne olur. Nasıl da bu çay kalsız. Vurun vurun. Be. Ara ne ekle iler Bartuman. Eşçeli iler. Uy. Lapat ka utapo. Ait khana. Ama ke to ban inche. Ara chi. Ara yes Telegram us chunjelam jef chika. Tekrar. Esse tekrar. Kimana ekjors uremen. Matmutmen gvest verstak. Tetes sırrını çek bakalım. U gnaç. Ara olur. Ha. Ortaya çok sıra istemiyor. Vay merke nasıl pagim? Radeli. Ne ne ne? Vay. Radel Radeli kara. Ya ben hangarım ben. Ana ne ne? Vay. Ara işin kemanı var az yok. Ha. Gaz mı otuz? Ama hiç yok gaz. Burada videoyu ne düşene çilmez böyle. Lava. Hele en yanık ara işin şatın. Yapık. Ara inyon ara sova. Ara si bas fırna. Ha. Ekek. Me. Ekek. Ari. Ara ekek. Ara sova seren ekek. Ha çela var. Thank you.
Eckig. Eckig. Alla aning mati tere tele nervös kille. Enää. Hylände. Se galo angni. Davete. Cheste enää. Karaki ta girer mi? Orası sanki İstanbul'u boştu sekar. Boş ka. Ha mi kandı? Kara, o kes kara çen ge bali bom. Ha. Bu da et karerinç. Tabii. Ti sunduğum ve sunduğum ve karmeli. Ramena kavu ben. Seli es torman. Spasi çe, spasi lenya bu zorlutin he tak skire. Nihma mes pali bu mu esi çi tal basam kes. Ortan şat es ura khanu. Hop aper bronyanere kavu hima piti bronyanere mot taike. Ronya? Vay David. Haki es. Hadi es. Gidem haki. Kesim te. Enyan tenem jileze çiğim gülüm. Ara eli vey kalar. Gide şey izimi işkan ben piti hasnet. Hapşam radeli hima. Es o der. Van bloga. Baba. Ես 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 Մոտիկ սերու գնա նոր գտիս Ավը ռադել եք եվ աչել Հանքարը մետանին ես կնա Հապեկա հուլետ։ Հենյան։ Սա կարավատ ենք մեզի սարկում, քիչ մնաց։ Իշող չեմ ճագում խի բան չի ինգնում։ Ենք ով սյո կարենք զույք ենք։ Եթե գնա զույքես։ Չարը դեպ չէ հիմա պեսի։ Ահա, ու գլանգնում, շատ էտի լավ աժող ճան։ Դի շատ թույն է։ Ահա, մեզ հիմա մենակ մի բանա պետք ոչ խար, բայց ծակ չէ, մեծ ոչ խար։ Եթի տալիսա ու մենք դարնում ենք, որը ոսկի ժող, իրեք հատ տալիսա հալալա Իշտ ուղեց։ Պիտի մի հատ նետ սարքենք։ Հանդե գավ գեթես խպես։ Հպես լավ։ Հող դավայց է։ Խնդրում եմ լայքեր դրեք, բաժանորդագրվեք ալիքին, շուտով հասնենք 30։ Քինգար, քինգար, Եղջան Դավիթը փորում ենք տենանք, Սիլեզա մի հատ էլ անգնում ու մենք բախտում ենք։ Շորթը շարունակում ենք։ Դավայ, դավայ։ Արա չէ, չէ, ենյան, ենյան։ Այդ դամբուլի պոչ։ Դավիթ, արա մեզ։ Ես ինչ արի։ Հզմա ես ինչ արի։ Ոշի բանապեր։ Հա, ես ինչ արի։ Ոշի բանարը բան ասիք ես։ Հը։ Դես որ հարանը դես։ Հը։ Արա, ինչ ես անում, արա խի ես դնում, քեզ ասեցի շարի։
Hey, cool. Debil. Հենց է դրա վրա կայնած ես, արա հիմա զբանց եմ վավ նորս կրիպեր, ինչ հալնելու։ Հելեմ բնում։ Հա, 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 խելաց ես։ Հա, սաղնի գիտ եմ։ Հեկիկ մետ։ Բազմացեք։ Մետ ես ոչ խարներին բազմացնեմ։ Ոչ խարա, ոչ խարներ չի, արդեն։ Ինչ է, ոչ խպում։ Սարդ կա, ոչ ինչ։ Որ սարդ կա պտի ինձ խպես։ Արեք ես երբ խպիմ, սարդ է կավ խպեց, արդեն ինչ ես կեզ ույս տալիս։ Արեն ինչ ես անում։ Չող մի հատես ժիլեզ, լավ, հլես ոսկին չքանդես։ Սոնը սայնիս։ Մեկ էլ մի հատ բան այն դի պետք։ Հեջ։ Նախ տնում ենք, որ ժիլեզան պահալի։ Որ ժիլեզանս հեսա։ Դավիտ էտ սախսում դուք երեք ես գորդ են տալի։ Արի այստես արի, նայ, նայ։ Այնքով նայ, այն դե արի շարի, որ կրիպեր ծնվի չպայթեցնի վեշերները մեր կողի։ Է։ Շող սարքում ենք մեր առաջին ժիլեզնի, այսպես ասած վեշը, հարկ են ես որ մտել։ Ահը։ Երկա, ու արդեն ժելեզ ենք մենք ստանալու, զոլոտա ենք ստանալու, տենց զոլոտա է ինչ էր հայլի։ Այս երկիտը պատահական ստել դինձեց ու լիտ ես ինչ մի լաշում եմ։ Հարա, վուր մոտիկ, տեսար որ պահեցի։ Ասպասեք եսի կանդեմ, ուտում եմ նորը ժելեզնի ավ Կրավի։ Արա հերի չես կովեր է գանում, ես մինուս էրկում։ Արա չէ, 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 չէ գնես։ Ես ինչ համբալ են սրանք։ Մի հատ հեսա կան զալատոյ բան եմ սարքում, տապոր մեզի ու աշխարը մերն է։ Իստում այդ ամենասխալ բանն է, բեզ դե հիմա ինչ անում։ Ալմազը չի ընգնում, չի գնեմ խիժող։ Դի արդեն ալմազ ընգնի, չի ընգնում։ Ալմազ ընգնի, փոր ենք քանի կերկակա։ Դրանով անկապ բան մի արա, մի փորի, անկապ պչասում է։ Միշն եմ պչասում, դիլեզնի կերկան։ Արա, ապսոսում ես։ Արա, բա ինչ, ինչի համար այսի։ Այ մի ոսկինգա, բա որ ավելի շատ էի ուշ էր ընգրի, կոտրվել էր։ Դավիտ, բա եսի ես սարքել եմ ու փոր ենք, այ մի է։ Հելաց ես։ Ոչ խարնորդ են, որ ձերը վերցնեմ։ Եթե իրեք հատ կդարնը նոր։ Գնաց զոմբիների ծանվել է։ Հա ոչ ինչ թոնգում է։ Ոսի բան չեմ կարա առաջ հարտում կեզ։ Ես ինչ է։ Նացածը հավակի ես ես տարանք ծնձում դուք։ Համջուրը մենք համ լավա։ Լուրջ։ Հա։ Երդվում ես։ Երդվում ես։ Դե դու հլո։ Դի սունդուկը նա։ Սունդուկը նա։
da lava ucuyor. Շող հեսա անվերջ քարի իստոչնիկ ենք սարքում, որ եթե բլոկել չունենանք, հլենը, բայ, բուրդ ու ես, հէ, իչ բուրդ, ոչ խարի, Ենյան, Ենյան, չնգնես մեջը, Նայ, դավ, նայ ինչ եմ ստալի, լը նայ, նայ, անվերջ իշկան ուզես քար կարաս ունեն ասե, նայ, նայ, անթապ ծնվելու է, արա այս անգամ են կոմը ծնվեց, բայ արա, բայց ոնց անենք ժող որ ես յոնը ծնվի, բայ, ա, ուղակի ստեպը պոզենք, իստում Չոգում ես, սանց իշկան փոր ես ծնվել բանորից, հենյան, գնա դու ենի փորի, եթե կերկա ունես, գնա, վայ, տես ծնվել բանցա դու փորի, համ լիքը կարկ ունենաս, համե է դրանով աշխարը կմեծասնես, անկա փողով չնք մեծասնի, Ապա խիաս ընդ է պոս փորը, որ մեկ են գին է ծակը, չեն փոր են։ Հլը նայ, հլը ենք ոմ ոշի բան մի արը, նա ինչ եմ ասում կեզ։ Նախս լավոն ենք մի ած վերցնում։ Ու ջոգում ենք ես ինչ դիտություն ես հայտնաբերը։ Նայ, սպասում ես, կարում ես չէ հուսով ես, չորդս տավայց է լայքերը դնում եք, արա չէ, հե, Նայ, վայ արես սուկոմ տելեպորտարած, այդի չեի մտացը։ Ուրեմը նայմ ինք բրունյայիս ինչ կա։ Որս են գնելու է։ Են են լավ գնա գորդը տարա։ Ժորջան արդեն 31 շոպե վիդյան գինում, ա, ուրեմ ուն կարող է այսքանը վերջացնենք, ժող են ծակը, որ ես արել է այդքանը չտվեց, բայց լավ, ոչ ինչ, ինչ, ծամար պիտի առագի մեջ մետ բանք տնենք, Երբ եք մեզի չեն կարա կրիպարները նեղ են, ծնվեն է մի անգամից ընգնելու են, ինչ ուզում ալնի, նաք այստեմ են գրավիներ ես ենց շարնում, այս այնց եմ դնում, ժորջան դեղստում այս որեշ քանը որոնգով, առա չէ, կհանդիպենք մյուս սերիաներում դե ժորջան, Ես որ ձերեց է ժավին ու դավիթը, ուրեմ է սերյան մինչ հայցինք, սարքեցինք անվերջ բուլիժնիկի ինստոչնիկ, ես մեր կենթանից ես մեկը մնաց, ետի ոչ ինչ, բոպշում ժող, մի վազավ փոխեցինք, էտ է արդեն լավա, ձերեց է ժավին ու դավիթը, կհանդիպենք մյուս սերյաներում